անձրևոտ ու ցուրտ հանգստյան օր։ Այս մարդիկ եկել են Երևանի բուսաբանական այգի վազելու։ Վազքի մրցույթին գրանցվելով ու մասնակցության համար վճարելով բարեգործություն են արել։ Եկել են ընտանիքներով, ընկերներով, զույգերով կամ մենակ։ Ակցիային տարբեր ազգությունների մարդիկ են մասնակցում։ Հայ առաքելական եկեղեցու հայ օգնության ֆոնդի այո հարթակը այս նախաձեռնությունն իրականացրել է համագործակցելով Երևան մարաթոնի եւ Tri Club Երևանի հետ։ Այո հարթակը ակտիվ երիտասարդական նախաձեռնություն է, որը բարեգործական նախագծեր է իրականացնում։ Երևան մարաթոնը վազորդներին միավորում է հատուկ առիթներով, իսկ Tri Club Երևանը բազմասպորտային ակումբ է, որը մասնագիտացած է երամարտի հեծանվա վազքի, միջքաղաքային վազքի եւ բացօթյա լողի ոլորտներում։ Ես Ամերիկայից եմ, ես եկել եմ Հայաստան 5 տարի առաջ, պապիկս հայ է եղել, ու շատ եմ սիրում Հայաստան, որոշել եմ ստեղ մնալ, ապրել, ու բարեգործական ոլորտում ես տեսնում եմ մեծ հնարավորություն։ Մենք կարող ենք փոքր գումարով շատ մեծ ազդեցություն ունենալ մեր համայնքում։ Այս 10 տարիների ընթացքում արդեն 60-ից ավել ծրագրեր ունենք իրականացրած եւ 600 000 դոլարից ավել գումար ենք մեր կայքի միջոցով հավաքել։ Այս ծրագիրը Metagate-ի համար է։ Metagate-ը հայկական արտադրության նորարարական սարք է, որն օգնում է շարժունակությունը կորցրած մարդկանց։ Բարեգործությունից գոյացած հասույթով սարքեր են ձեռք բերելու եւ տրամադրելու են զինհաշմանդամներին։ Սարքը ինքը նորարարություն է, նախատեսված հաշմանդամություն ունեցող անձանց մարդկանց, հատկապես գլխուղեղի, ողնուղեղի տրավմայի հետևանքով քաղաքի ֆունկցիան կորցրած անձանց համար, ինքը կատարում է քաղաքի իմիտացիա, հա, պացիենտը կանգնում է քաղաքի վրա, սարքի վրա, ներողություն, ձերքերի աշխատանքի միջոցով կատարում է քաղաքի իմիտացիա, հա, այդ բոլոր շարժումները իրանք միացված են վիրտուալ միջավայրում, հաշմանդամություն ունեցող անձը այդ ամեն ինչը տեսնում է, որ ինքը ենթադրենք հենց այս նույն միջավայրում ինքը վազում է, հա, ինքը կրկնակի ազդեցություն ունի, առաջինը դա այդ շարժողական վիճակն է, շարժառեժիմն ենք մենք ապավում, երկրորդը արդեն նյարդային համակարգի համար է, որ հաշմանդամություն ունեցող անձը ինքը տեսնում է այդ կատարած շարժումները։ 170-ից ավելի վազորդ գրանցվել է ու այդպիսով մասնակցել բարեգործական ակցիային։ Վազորդները սկզբում անցան 5, հետո 3 կիլոմետր։ Ներկաների մեջ կան սպորտսմեններ եւ տարբեր զբաղվածությունների մարդիկ, ովքեր սիրում են վազքը։ Արդեն հավաքվել է ավելի քան 8000 դոլար ոչ միայն այս միջոցառման արդյունքում։ Արդեն 2 ամիս է դրամը հավաքենք անում եւ հույս ունեմ, որ շուտով կփակենք արդեն ծրագիրը, ամբողջովին ֆինանսավորած կլինի եւ կկարողանանք այդ սարքերը մեր զինվորների համար գնել։ Աննա Թամրազյան, Հովանես Հակոբյան, եկեղեցական կյանք։